Միացյալ Ազգերի կազմակերպությունը հունիսի 26-ը հրճակել է թմրային նյութերի օգտագործման և դրանց ապօրինի շրջանառության դեմ պայքարի միջազգային օր։ Մարդկությանը սպառնացող ամենից վտանգավոր 3 չարիքներից մեկը թմրամոլությունն է։ Ավանդաբար ստեղծվել են որոշակի պատկերացումներ, որոնց շնորհիվ մարդիկ միանշանակորեն չեն դատապարտում թմրամոլությունը։ Այդ պատկերացումների թիվ 1 ձևավորողը արվեստն է։ Ни писать стихов, ни романов, и не читать фантастику в углу. Я лежу в палате наркоманов. Եթե նույնիսկ չհաշվեն կանեպի օգտագործման ժողովրդական ճաշատեսակներն ու այլ կիրառությունները, մեր ժողովուրդը ավանդաբար որոշակի ներողամտությամբ է վերաբերվել թմրամիջոց օգտագործողներին։ Սիրված երկիշներից մեկը հիշում է, որ պատանեկության տարիներին հաշիշ է օգտագործել, մյուսը չի թաքցնում ներկան։ Հայաստանում թմրամիջոցների օգտագործման վերաբերյալ իրական վիճակագրություն չկա, որովհետև մի կողմից այն չի ընկալվում որպես հանցանք ու հիվանդություն, մյուս կողմից ծնողներն ու հարազատներն ամեն ինչ անում են իրենց հարազատի մասին ճշմարտությունը թաքցնելու համար, նույնիսկ կամ հատկապես եթե հարազատն արդեն չկա։ Ռուսաստանում տարեկան մոտ 30,000 միայն երիտասարդ է մահանում թմրամիջոցների օգտագործումից։ Հայաստանում այդ թիվը շատ մոտավոր է, միայն չնչին պատահականություններն են, որ հայտնվում են հայկական եթերում։ Բայց լավ, նա չէ թափեկել ժողովուրդի փողը, մեկի պետք է գնա, բայց սա տան, մեկ։ Շո, ներում բեկում, չկա, մեկ եմ քիչ գտող է, կնձիս բաղջը տանեք, ուտելում։ Իսկ իրականությունը շատ դաժան է, ընդ որում հիմնական սպառնալիքը ոչ թե ավանդական բնական, այլ արհեստական մարիխուանան է, սփայսը։ Հայտնի է, որ պաշտոնապես 2013 թվականից է այն մուտք գործել Հայաստան։ Օրենսդրական հակաքայլը, այսինքն սփայսը որպես թմրամիջոց ճանաչելու իրավական հիմնավորումն ընդունվել է միայն 2015 թվականին, բայց ամբողջ խնդիրն այն է, որ արհեստական թմրամիջոց ստեղծողները կարճ ժամանակում փոխում են սփայսի բաղադրությունը և անհրաժեշտ է լինում նորից օրենսդրական փոփոխություններ կատարել։ Ամբողջ ողբերգությունն այն է, որ սփայսը կախվածությունից բացի առաջացնում է նաև հոգեկան շեղումներ և ֆիզիկական հիվանդություններ, ընդհուպ մահը։ Մոտավոր հաշվարկներով թմրամիջոցների բիզնեսը մոտ 1000% եկամտաբերություն է ապահովում, իսկ դա նշանակում է, որ նրա առաջ խաղացումը կանգնեցնելը մեղմասած չափազանց դժվար է։ Բացարձակ անհանդուրժողականությամբ, հատկապես երեխաների հանդեպ իրոք շատ ուշադիր վերաբերմունքով և խնդիրների բարձրաձայնմամբ ու քննարկմամբ հնարավոր կլինի այս չարիքի հարվածները մեղմացնել։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։